V-am varceput. Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի ներկաներ, սիրելի ժողովուրդ, նախ ես ուզում եմ ազգային ժողովի բոլոր պատգամավորներին շնորհակալություն հայտնել կարևոր և բովանդակային քննարկման համար, որը հայեցակարգային իրական շատ լուրջ խորքեր է պարունակում։ Ինձ համար ընդհանրապես սկզբունք է, որ ես այս և այս օրինակ քննարկումների ժամանակ ներկա լինեմ դահլիճում և լսեմ բոլոր ելույթները իմ քաղաքական գործընկերների, համախոհների, ինչպես նաև ընդդիմության կողմից հնչեցվող տեսակետները և կարծիքները, որովհետև կարծում եմ ցանկացած կառավարության և իշխանության համար կարևոր է լսել նաև այլ ընտրանքային կարծիքը, ընդդիմության կարծիքը, և ես երբևէ ոչ մի առիթ բաց չեմ թողում այդ հնարավորությունից օգտվելու համար։ Պիտի ասեմ, որ նաև այդ թվում ընդդիմադիր պատգամավորների ելույթներում կային բազմաթիվ հարցեր, որոնց վերաբերյալ ես կոնկրետ հարցեր եմ հասցեագրել և հանձնարարականներ տվել նախարարներին, կան շատ հարցեր, որոնց մասին իրենք խոսեցին, մենք հրապարակային չենք խոսում և աշխատանքային մակարդակներում ենք խոսում և գալիս ենք որոշ տեղերում նույնիսկ նման, իրար նման եզրակացումների, բայց կարևորագույն սկզբունքային հարցերի վերաբերյալ ընդդիմադիր գործընկերների ելույթները լսելիս և ամենասուր ելույթները լսելիս, ես ուզում եմ իմանալ, թե իմ ներսի արձագանքը ինչպիսին է։ Եվ սա նորություն չէ այս արձագանքը, ես հարց եմ տալիս ինձ, իսկ ինչով են նրանք սխալ ասում, ինչն են սխալ ասում, ինչու ես համաձայն չեմ նրանց ասացի։ Եվ այս համատեքստում կարծում եմ իսկապես այսօրվա այս երկու օրերի քննարկումը առարկայացրեց բանավեճը պատմական Հայաստանի և իրական Հայաստանի հայեցակարգերի միջև։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ այն պատգամավորին, ով մեջբերեց ազգային անվտանգության ռազմավարության նախաբանում իմ խոսքը, որը որպես նախաբան տպագրված է, որտեղ ես ասում եմ, որ մեր ազգային անվտանգության հարցը քննելիս կարծում եմ նախ պետք է քննենք մեր ազգային ինքնության հարցը։ Իրականում այն ինչ որ ես երեկ ասել եմ այս ելույթում, այս ամբիոնից ունեցած ելույթում և խորհրդանում, կառավարությունում, տարբեր տեղերում ունեցած իմ հայեցակարգային ելույթներում, իրականում ես թեզի իրականացումն են, որովհետև այն ինչ որ ես ասում եմ և այն ինչ որ ես փորձում եմ որպես ծրագիր ներկայացնել, դա արդյունք է մեր ազգային ինքնության քննության։ Որովհետև ես կարծում եմ, եթե հիշում եք, ես դահլիճում խոսել եմ հայրենասիրության մեր մոդելի մասին, ես խոսել եմ պատմության մեր ընկալման մասին և այլն և այսպես շարունակ։ Եվ ես այսօր եմ ասում, որ մենք սերում ենք Կիլիկիայից, մենք սերում ենք հայկական բարձրավանդակից, մենք սերում ենք Վանի թագավորությունից, խնդիրը դրա մեջ չի, կամ ավելի ճիշտ խնդիրը սրա մեջ է։ Եվ մեր բանավեճիությունը սրա մեջ է, մենք այսօրվա աշխարհին պիտի նայենք Վանի թագավորության աշտարակից, թե Հայաստանի Հանրապետության աշտարակից, սրանում է հայեցակարգային մեր բանավեճը։ Շատ դիպուկ մի հարց հնչեց, ասեց ինչպես կարող է որևէ տեղ լինել 7-րդ դարի եկեղեցի և մի քանի մետր ընկոմ սկսել լինել Ադրբեջան։ Սա շատ կարևոր հարց է, որովհետև իսկ ինչպես կարող է լինել 7-րդ դարի եկեղեցի, իսկ մի քանի մետր ընկոմ լինել Թուրքիա, որովհետև խոր վիրապը մեր քրիստոնեության, մեր ակունքը գտնվում է մի տեղ, որից 7 կ, չգիտեմ, որոշակի
մի քանի մետր ընկում Թուրքիան է։ Հիմա հայցա հայցա գարկային բանավեճը էստեղը։ Մենք ընդունում ենք, որ խորվիրապից մի քանի մետր ընկում Թուրքիանա, թե չենք ընդունում։ Ես ասում եմ, Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ քաղաքական մեծամասնությունը ընդունում է, որ խորվիրապից մի քանի մետր ընկում Թուրքիան է։ Եվ Հայաստանի կառավարության համար այս արձանագրումը անվտանգության ապահովման կարևորագույն միջոց է։ Եվ ռազմավարական ընտրությունն այս սրա մեջ է։ Երբ որ մենք ասում ենք խորվիրապից ընկում, մի քանի մետր ընկում, Թուրքիա չկա, մենք ընտրում ենք պատմական Հայաստանը։ Երբ որ մենք ասում ենք, որ խորվիրապից մի քանի մետր ընկում Թուրքիան է, մենք ընտրում ենք իրական Հայաստանը։ Եվ այս նույն մոտեցումն է, որին կանդրադառնամ, նույն մոտեցումն է նաև Ոսկեպարի դեպքում։ Որովհետև, երբ որ դու չես համաձայնվում դնել սահման քո ուրիշի միջև, դու քեզ խառնում ես ուրիշին և ուրիշին քեզ խառնվելու բազմի, ես նկատի ունեմ առաջին հերթին հանկարծ սա բանի, այսպես նացիստական տրամանությունից չթվա, քաղաքական անվտանգության, և ես էդ եմ ասում, այն ճանապարհները, որով մենք դուրս ենք գալիս Հայաստան ինքնից իշխան տարածքից մեր մտքում, քաղաքականապես կամ երբեմն ոչ քաղաքականապես, այդ ճանապարհները հնարավորություն են տալիս նույն ճանապարհով ուրիշներին մտնել մեր ինքնիշխան տարածք։ Ես ասում եմ, այդ ճանապարհը մենք պետք է փակենք, ընդ որում, այս շեշտադրումը ուզում եմ, ես էլ շատ հստակ արձանագրեմ, որ ես չեմ ասում, որ հիմա սենց է պետք, սենց ենք ասում։ Հիմա սենց է պետք ասում ենք խորվիրապից մի քանի մետր ընկում Թուրքիան, հետո պետք կլինի ասենք, չէ։ Ես իմ ելույթում ասացի, որ սա մենք պետք է արձանագրենք որպես ռազմավարական մշտականություն։ Ես ասացի, որ մենք պետք է արձանագրենք պատմական Հայաստանի տրամաբանությանը վերադառնալու ռազմավարական անհնարինությունը։ Այստեղ է մեր բանավեճը իրականում։ Եվ սա կարևոր բանավեճը։ Եվ դուք խոսում եք ժողովրդի մասին, գիտեք ինչ ես ձեզ մի բան ասեմ, եւ խոսում եք նրա մասին, որ մենք մեր ազգային արժեքները կամ արժեքներին դեմ ենք կամ արժեքներից ենք շեղվում կամ մեր ծագումն ենք ուրանում, մեր արժեքներից մեծագույնը կամ մեծերից մեկը մեր լեզուն է։ Եվ եթե ինձ որև մեկը հարցնի, ասենք, օրինակ, ի՞նչն է պատճառը, որ ես այդ ձեր նշած թվարկածներից հետո շարունակում եմ մնալ Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Ես օրինակ, չգիտեմ, կներեք ես բանի համար, զեղման համար, ես կասեմ իմ կարծիքով, որովհետև ես տիրապետում եմ մեր ազգային արժեքներից ամենակարևորներից մեկի, հայոց լեզվի ոչ միայն տառին, այլև ոգուն, հոգուն, էմոցիային, որով ես զգում եմ նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիների և ժողովրդի զգացումները և էմոցիաները։ Եվ պետք չէ այդ էմոցիաների վրա խաղալ։ Ասում են, Տավուշում սպասում են ձեզ։ Հա, Տավուշում ինձ կներեք էլի, ես Ոսկեպար գյուղում և Կիրանց գյուղում վարչապետ լինելուց հետո մի քանի անգամ եմ եղել, մի քանի անգամ եմ եղել, պաշտոնապես էլ, ոչ պաշտոնապես էլ։ Այս որ որոշ բան հոգևորականներ կան, հիշել են, որ ընդեղ եկեղեցի գա, ընդեղ շոու պատարակ են անում, քանի անգամ են ես ընթացքում այդ եկեղեցու մասին հիշել, ու քանի անգամ են ընդեղ պատարակ արել։ Սա ստենդափ է, ես չեմ հասկանում։ Հիմա սահմանազատման հետ կապված Հայաստան խմբակցությունը ասում է, որ սահմանազատումը պետք է արվի խորթային քարտեզներով, և հետո ինձ մեղադրում է, որ ես ասել եմ, որ ինչ-որ տարածքներ ասել եմ ադրբեջանականը, սենց ձեռով ցույց եմ տվել,
ասելեմ, այս տարածքները ադրբեջանական են։ Ես այդպիսի բան չեմ ասել։ Ես ասում եմ, ՀԽՍՀ կազմում, այսինքն այն քարտեզներից ներս, որով դուք ասում եք, որ պետք է արվի սահմանագծում, երբեք չեն եղել գյուղեր, որոնց անունները բարձրաձայնում է Ադրբեջանը։ Հայկական ԽՍՀ կազմում երբեք չի եղել Բաղանի սայրում գյուղ, Աշաղի ասկի պարա գյուղ, Խելինիմլի գյուղ, Գիզկզել հաճելի գյուղ, չի եղել։ Եվ այնպիսի տպավորություն են ստենում, ասում են Տավուշի մարզի 4 գյուղերը ուզում են հանձնել։ Ես էլ ասում եմ, բերեք Տավուշի մարզի 4 գյուղեր, եթե տենց գյուղ կա, ես կներեք չեմ իմացել, վարչական շրջանի ղեկավարներին էլ հրավիրեք իրենց գան մեզ հետ հանդիպման, բնակչությանը հրավիրեք գան մեզ հետ հանդիպման։ Եվ ես համաձայն եմ, այստեղ շատ դիպուկ, այ մի բան, որ շատ դիպուկ չեմ հիշում, ով ասեց, կներեք, ասեց, սա 4 գյուղի հարց չի, սա Հայաստանի Հանրապետության հարցը։ Այո, սա Հայաստանի Հանրապետության հարցը։ Դիպուկ 10-ին եք խփել։ Հայաստանի Հանրապետության հարցը։ Եվ մենք չենք լուծում, չբա ինչ եք ասում, 4 գյուղի հարցը, 4 գյուղի հարցը, 4, մենք 4 գյուղի հարց չենք լուծում։ Մենք Հայաստանի Հանրապետության հարց ենք լուծում։ Եվ այդ հարցի լուծման էությունը հետևյալն է։ Մենք ասում ենք, որտեղ ուզում ենք ունենանք սահման, որ ասում են ենթադրենք, բա Հայաստանը ինչ է ստանալու, Հայաստանը ստանալու է սահման։ Շատ ճիշտ բան ասեց Հայաստան խմբակցության ղեկավարը, որ ասեց, որ կամ կները գուցե դուք չասցի կամ այն դեպքում, ընդդիմության ներկայացուցիչներից մեկը, որ ասեց, անվտանգության ապահովման քաղաքական, ռազմաքաղաքական և դիվանագիտական պայմաններ պետք է լինեն։ Բայց այդպիսի պայմանա պետական սահմանը, պետական սահմանից ավելի հուսալի իրավաքաղաքական պայման անվտանգության ապահովման պարզապես գոյություն չունի։ Մենք ընդեղ գնում ենք սահմանազատման և իր իմիջայլով ձեն եմ ասում, Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետության ճշգրիտ տարածքի վրա է։ Հայաստանի Հանրապետությունը ստեղծվել և այդ տարածքը մենք որևէ մեկը չի կարող վիճարկել։ Բայց նաև սա պետք է հասկանանք, որ պրոցես է։ Եվ այդ պրոցեսը հնարավոր չի մի գործողության բանել։ Բա խապենք ձեզ, ասենք, որ այդ պրոցեսում ռիսկեր ընդհանրապես չեն կարող լինել։ Իհարկե կարող են լինել ռիսկեր, և պետք է այդ ռիսկերը պետք է կառավարել։ Ասում են, այս կառավարությունը ճանաչեց Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Մենք իրականում Հայաստանի տարածքային ամբողջականությունն ենք ճանաչել, և Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելու փաստը մեզ անհրաժեշտ է Հայաստանի տարածքային ամբողջականությունը ճանաչելու համար, որովհետև Հայաստանի տարածքային ամբողջականությունը պարփակված է Ադրբեջանով։ Եթե դու չես ճանաչում Թուրքիայի տարածքային ամբողջականությունը, ասենք Իրանի, Ադրբեջանի, Վրաստանի, դու չես ճանաչում Հայաստանի տարածքային ամբողջականությունը, որովհետև Հայաստանի Հանրապետությունը նույնիսկ պատմականորեն, ասենք վերջին չգինեմ քանի տարում, կամ հենց խորհրդային միության տրամաբանությամբ, այն երկիրն է, որը պարփակված է այս երկրներով։ Եթե դու չես ճանաչում իրենց տարածքային ամբողջականությունը, դու քո տարածքային ամբողջականությունը, դու քո երկրի գոյությունը չես ճանաչում։ Հենց այս գայթակղության մեջ են դրել մեզ։ Եվ այս գայթակղությունը ա, որ մենք ինքներս մեր ձեռով մեր երկրի սուվերենությունը քայքայել ենք։ Եվ սա քաղաքական հարց չի, սոցիալ հոգեբանական հարց է։ Ես իմ ելույթում ասացի, չկարծեք, թե այդ պատմական Հայաստանը մեզնից, դուք մեզնից ավելի շատ եք սիրում։ Ոչ։ Ինձնից շատ սիրող չլինի այդ պատմական Հայաստանը։ Բայց ես հրաժարվում եմ իսկական Հայաստանը պակաս սիրել կամ պատմական Հայաստանը ավելի շատ սիրել, քան իրական Հայաստանը։
Ես որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ ընդհանրապես հրաժարվում եմ որևէ բան ավելի շատ սիրել, քան իրական Հայաստանը։ Ես հրաժարվում եմ որևէ բան ավելի շատ սիրել կիլոմետրերով մոտիկ նույնիսկ նրան, ինչքան իրական Հայաստանը։ Նրա այս պահին իրական գոյություն ունեցող ժողովրդին ապրող եւ նրա շահերը։ Հիմա շատ է խոսվում նրա մասին, որ մենք մեր նախընտրական ծրագրից շեղվել ենք եւ դա ամենաշատը խոսվում է Լեռնային Ղարաբաղի թեմայով։ Որն է իրականությունը։ Իսկ իրականությունն է նա, որ երբ որ այդ նախընտրական ծրագիրը արձանագրվել է, մենք ամբողջ ուժով եւ անկեղծությամբ գնացել ենք այդ դրույթների հետևից։ Մասնավորապես խոսվում է անընդհատ ԵԱԿ-ի Մինսկի խմբի շրջանակներում տեղի ունեցած պրոցեսների մասին։ Մենք դրա մասին էլ ենք, դրա համար էլ ենք քննադատում։ Ոչ մեկ չի նկատում, որ ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահները քիչ-չի 14 թվից հետո իրար հետ կոնֆլիկտի մեջ էին։ 22 թվից պատերազմ են անում իրար հետ, ժողովուրդ ջան, չեք նկատել։ Ինչպեսի մեծ նորություն եմ ես ասում, ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահները այսօր իրար հետ պատերազմի վիճակում են։ Բա որ այդքան մեզ ասում են, եւ ուրիշներն էլ են ասում, որ մենք Հայաստանը դարձնում ենք աշխարհքաղաքական մրցակցության բան, թատերաբեն։ Կներեք, համոթել ասում է, լսող չկա, չէ՞, ստեղ մեզ։ Բայց ԵԱԿ-ի Մինսկի խումբը, ԵԱԿ-ի Մինսկի խումբը, այդ ինչ էր։ Եթե ոչ աշխարհական մրցակցության, լեգիտիմ մրցակցություն Հայաստանի Հանրապետության վրա, այդ ինչ էր։ Այսինքն դուք մտածում էիք, որ Ֆրանսիայի, Միացյալ Նահանգների, Ռուսաստանի եւ այս համանախագահություն Մինսկի խմբի անդամ տասնքանի թե երկրների շահերը նենց են համընկնում, այսա իրան գալու են, են նենց են անելու, են նենց են անելու, այս սենց են անելու, են նենց են անելու։ Եթե ես տրամաբանությունից նայց, մենք ընդհակառակը ասում է, դու ուրեմն ոչ թե բան ես, աշխարհակաղակական ինչ ես, քաղաքականության սուբյեկտ ես, այլ չգիտեմ, լարից գցել են մեշոկի մեջ եւ այլն եւ այլն, կներեք, լավ էլ չի ասելը, բայց մեզ 30 տարի մեշոկի նման ես կոմից շպրտել են են կոմ, են կոմից շպրտել են են կոմ, այդ չեք նկատե։ Բա որ բերում էին թղթերը, ասում էին, հա, դուք սենց ասեք, հետո գնում էին, մեզ գալիս էին ասում սենց ասեք, իրանք գնում էին ԵԱԿ-ում, ուրիշ ձև էին քվյարկում։ Բա ես ինչ էր, եթե ոչ աշխարհքաղաքական մրցակցություն։ Մենք ընդհակառակ ուզում ենք Հայաստանը հանենք այդ մրցակցությունից, ասենք հլը մի րոպե, ընկերներ, այստեղ երկիր կա, այստեղ կառավարություն կա, այստեղ ժողովուրդ կա, այստեղ տեսլական կա, ինքնորոշման մասին, մենք անկեղծ գնացել ենք ինքնորոշման հետևից։ Եվ անկեղծ եկել ենք, ասել ենք, ժողովուրդ սենց չի լինի, պետք է ինքնորոշվում մեր բառը, համընկնի ինքնորոշում բառի հետ, որը գրած է միջազգային բառարանում։ Գնացել ենք, կարդացել ենք, և մեզ միջազգային հանրությունը թուղթ է տվել, ասել է ինքնորոշումը, մենք ասել ենք Լեռնային Ղարաբաղի հարցը պետք է լուծվի ինքնորոշմանով, ինքնորոշման սկզբունքի հիման վրա առանց սահմանափակման։ Ասել են ճիշտ եք ասում, իհարկե ճիշտ եք ասում, Լեռնային Ղարաբաղի հարցը պետք է լուծվի ինքնորոշման իրացմամբ և Լեռնային Ղարաբաղը պետք է ինքնավարություն ստանա, բարձր ինքնավարություն ստանա Ադրբեջանի կազմում, բայց Լեռնային Ղարաբաղը միայն հայկական բան չի, սուբյեկտ չի։ Իսկ եթե որ ասում եք առանց սահմանափակման, էլի առանց սահմանափակման, բայց ինչպես երեք Արթուր Խաչատրյանը կարդաց,
միջազգային իրավունքի շրջանակում առանց սահմանափակման, որովհետև եթե առանց սահմանափակման, ուրեմն այդ կնշանակի, որ Լեռնային Ղարաբաղը առանց սահմանափակման ինքնորոշվում է, եւ Լեռնային Ղարաբաղի հիմնական քաղաքն է Վոլգոգրադն։ Չկա սահմանափակում, ինչ է եղել որ Կամչատկան է Լեռնային Ղարաբաղի գավառներից մեկն է, որովհետև չկա սահմանափակում։ Առանց սահմանափակման չէ պետք է բանանի, ինքնորոշվի, բայց չենք ուզում խաղաղ օվկիանոսի ափին նավահանգիստ ունենանք։ Այս երկիրը հիմնադրում առանց խաղաղ օվկիանոսի ափին նավահանգիստ ունենալու, բա առանց սահմանափակման է։ Եվ ես ձեզ ասեմ մի բան, ես այս ամեն ինչը Ղարաբաղի, բայց այս այլի կրկնելու եմ, անջատում հանում փրկության։ Այս ամբյոնից 5 անգամ այդ թեմային անդրադարձել եմ։ Ասել եմ, երբ որ ասում ենք անջատում, անջատում ումից, ումից անջատում։ Ահա, այսինքն եթե Ադրբեջանից, ուրեմն մենք ճանաչում ենք Իրան Ադրբեջանի մաս։ Չէ, բայց դուք նոր ասեցիք, չէ։ Երկրորդը, եթե մենք ուզում ենք անջատում հանում փրկության կոնցեպտը առաջ տանենք, ես ամբյոնից էլ եմ ասել աշխատանքային մակարդը, մենք ինչ պետք է անենք, մենք պետք է ցույց տանք, որ այդ սուբյեկտը, մեր սուբյեկտը, Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը ուզում է այնտեղ ապրի, բայց չի կարողանում։ Միջդեր մեր ամբողջ կոնցեպտն է, որ ինքը չի ուզում այնտեղ ապրի։ Եվ տասնյակ անգամ այս թեմայով Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչների հետ խոսակցություն եմ ունեցել, եւ ի պատիվ նրանցից շատերը այս ամեն ինչը ոչ միայն ըմբռնեցին, այլև համաձայնվեցին, որ ճիշտ այդ ճանապարհով գնալն է։ Այ երբ որ մենք կգնանք կապացուցենք, որ սա ոչ թե ինչպես ուրիշները ասում են սեպարատիզմ, ուղղակի չեն ուզում եւ վերջ, այլ ուզում են, բայց անհնար է, դա կդառնա նյութի թեմա։ Հետո այդ մարդկանց համարեցին դավաճան, պաշտոնանք արեցին, հավաքվեցին, ասին, պետք է այլևս դուք չկառավարեք Ղարաբաղը, հիմա մենք տեսեք ինչ ենք անելու, ինչ ենք անելու, որովհետեւ զանգ են ստացել այդ նույն տեղից, որտեղ հիմա ստանում են, որ Դավայ։ Խնդրում, համոզում, աղաչում ենք, ասում ենք, պետքա գնաք խոսակ։ Պետքա գնաք խոսակ, բանակցեք, պայմանավորվել ենք։ Սոֆիայում կա տարբերակ, չգինեմ որտեղ կա տարբերակ։ Հաստատում են, էս են անում, են անում, են անում, մեկ էլ զանգում են, չէ, չի լինի։ Ինչի չի լինի, ասել են, չէ, պետք չի գնալ։ Բա գնացել ենք անջատում հանում փրկության հետևից ենք գնացել, ինքնորոշման հետևից ենք գնացել։ Ասում են Լեռնային Ղարաբաղին թողեց մենակ էս իշխանությունը։ Են ոնց են ասում, ասում են մեր հացի մեջ բան չկա, ահ։ Ուրեմն 2020-ից 2023 թվականը Հայաստանի կառավարությունը Լեռնային Ղարաբաղին տվել է 538 միլիարդ դրամ, 1.3 միլիարդ դոլար։ Մենակ ենք թողել մենք, մենակ ենք թողել մենք։ Ձեր ընտրած իշխանությանը հարցրեք, լուծարված է ձեր ձեռամբ, լուծարված է ձեր ձեռամբ, ձեր ձեռամբ, ձեր ձեռամբ, լուծարված է ձեր ձեռամբ Լեռնային Ղարաբաղը։ Այսօր Լեռնային Ղարաբաղից մի րոպե, իսկականից եկեք հետո պատասխան խոսք, չգիտեմ, երևի դուք էլ չեք, հաջորդ անգամ կշարունակեք։ Հլը մի րոպե էլի, հլը մի րոպե։ Այսօր Լեռնային Ղարաբաղից մեր շատ մասնագետներ կար, որոնց հրավիրում ենք աշխատանքի, ասում են ձեր մոտ էս ինչ ցածր են աշխատավարձերը։ Ասում են մենք այդ աշխատավարձով չենք աշխատի։ Լեռնային Ղարաբաղում աշխատավարձը բարձր քան Հայաստանում, Լեռնային Ղարաբաղում թոշակը բարձր քան Հայաստանում։ Նա ով մենակ էր թողել Լեռնային Ղարաբաղին, նա ով մենակ էր թողել Լեռնային Ղարաբաղին։ Հա, ասում են
մեր նախընտրական ծրագրից են գրում եւ ծրագրից կառավարության, որ մեր անվտանգության ապահովման գործ ունեն հայ-ռուսական հարաբերությունները, ՀԱՊԿ-ը, հոփ համակարգը եւ այլն, ճիշտ եք ասում, գրել ենք։ Բայց եթե ՀԱՊԿ-ը ասում է, չէ, ես չեմ գալիս ձեզ օգնելու, եթե պայմանագիրը չի աշխատում, Լսեք, դուք գիտեք, որ դեպք ա եղել, որ օրենքով սահմանված ա, որ մեր հրամանով պետք ա համատեղ հոպը միանա, մեր հրամանով համատեղ հոպը չի միացել։ Եվ այսպիսի բազմաթիվ պատմություններ, չեմ կարա ասեմ, բայց այդ պատմությունները բոլորը ֆիքսված են։ Հիմա ասեք, բան լավ, Քաղաքականություն վարեիք, որ տեն չլներ ՀԱՊԿ-ի հետ եւ Ռուսաստանի հետ։ Ճիշտ եք ասում։ Բայց դուք այնքան լավ քաղաքականություն վարեիք, որ 2016 թվականի հունվարին բանակցային սեղանին չհայտնվեր Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման ընդհատը, որը ժողովուրդը Թյուրիմացաբար Լավրովի պլանը անվանում։ Թյուրիմացաբար Որտեղ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը մատ մեծ հուշարձան ադրած այդ հարցի վրա։ Ընդ որում են ձևով, շտոբ նիկտո նի դագադալսը, ես շատ կարևոր հանգամանքա, որ ոչ մեկ կնխի չընգնի, բավարեք լավ քաղաքականություն, բա դուք պաշտպանության նախարար եք, պարոն Օհանյան, ՀԱՊԿ-ի պաշտպանության նախարար, մեր ռազմավարական գործընկերը Ադրբեջանին 3 միլիարդ զենք վաճառելու պայմանագիր էր կնքում։ Բա տենց ընդդիր հարաբերություններ ունեիք, բա ոչ մի խնդիր չունեք, մեր նման ապաշնոր չէիք, բա լուծեիք այդ հարցը, հլա եկեք գնանք նայենք էլի 2013-ից 2018 թիվը, Հայաստանը Ռուսաստանից ինչ զենքեր ա ստացել, Ադրբեջանը ինչ զենքեր ա ստացել։ Բալուծեիք այդ հարցը։ Ընդ որում, մեզ աշխարում շատերը զենք չէին վաճառում, ասում են, «Ա, դուք ՀԱՊԿ-ի անդամ եք, մենք ձեզ զենք չենք տա»։ Շատ լավ չի եղել, առնեիք, բերեիք։ Չի եղել, ավելի վատ որ չի եղել։ Հիմա վերադառնալով պարզա չէ այս ծրագրի թեման, մենք մեր ծրագրի բոլոր կետերի հետևից գնացել ենք, բայց այդ ծրագրի իրականացման եւ դրել ենք սեղանին տարբերակները Լեռնային Ղարաբաղի մեր գործընկերների առաջ եւ մեր մասը ամբողջությամբ իրականացրել ենք, բայց ես ձեզ ուրիշ մի բան եմ ասել, այստեղ խոսք գնաց առաջնորդության մասին։ Ես ուզում եմ մենք արձանագրենք ինչու՞ է քաղաքական առաջնորդության ամենամեծ իմաստը եւ էությունը։ Քաղաքական առաջնորդության ամենամեծ իմաստը այն է, որ փոփոխվող աշխարհում կարողանաս ադապտացնես այն երկիրը, որը առաջնորդում ես։ Որովհետեւ ծրագիրը ծրագիր, բայց աշխարհը փոխվում է։ Հլա ավելին ասեմ, մեր մեծագույն պրոբլեմն է նա, որ մենք 94 թվին հրադադարը հաստատվել է, բայց դրանից հետո աշխարհը փոխվել է, 95-ին ա փոխվել, 96-ին, 97-ին, 98-ին, 99-ին, եւ այդպես շարունակ, իսկ մենք չենք փոխվել, մենք բոլորս, աշխարհը ասել է 21-րդ դար, մենք մնացել ենք 94 թվին, բոլոր առումներով, մեր մտածողությամբ, ամեն ինչով, եւ ճիշտ ասվեց, որովհետև առաջնորդություն չի եղել, որ ասի ժողովուրդ, հոբ մի ռոպե, սենց չի լինի, սենց մենք գնում ենք բոլորովին ուրիշ տեղ։ Ժամանակս քիչ է, այստեղ տարբեր բաների մասին խոսվեց, ես չեմ կարող բոլորին արձագանքենք, այնտեղ միջազգում ընդմիջում ունենք, կարող եք ինչ-որ չափ օգտվել նաև։ Բայց շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ, այստեղ խոսում են ժամկետային զինծառայության կառուցվածքը կփոխվի, պրոֆեսիոնալ բանակ կձևավորվի, բա փոխվել է, բա փոխվում է, բայց ձեր ասած պաշտպան հայրենիաց ծրագիրը ինչի մասին է, բա ժամկետային զինծառայողը, որ 2 տարով գալիս էր բանակ եւ աշխատավարձ չէր ստանում, հիմա գալիս է բանակ, ստանում աշխատավարձ, եթե ատեստավորվում է բարձր աշխատավարձ, գնում է իր տանը ծառայում որպես պրոֆեսիոնալ զինվոր, բա դա ի՞նչ է,
Երամսե հավաքների ժամկետները կրճատվել են։ Մոռացել ենք բոլորս, որ վարժական հավաքները 3 ամիս էին, հիմա 25 օր են։ Բա դա ի՞նչա, որ փոփոխություն չի։ Այստեղ խոսում են, ասում են ատեստավորումից կտրվում են։ Եվ ուսուցիչների մասին են խոսում, եւ զինվորականների։ Բա հարգելի գործընկերներ, բա չիմանանք մեր սահմանը ում ենք վստահում։ Այդ մարդը կրակել գիտի թե չգիտի, իսկ կրակել պարզ է, ձկանը բոլորս էլ կարող ենք քաշել։ Իսկ քաշած ձկանը քանի հատնա թիրախին կպնում։ Այդ մարդը ֆիզիկական պատրաստություն ունի թե չունի։ Այդ մարդը իր մասնագիտությանը տիրապետում է թե չի տիրապետում, տարածքի կողմնորոշում գիտի թե չգիտի։ 44 օրյա պատերազմի ամենամեծ խնդիրներից մեկն էր, որ պարզվեց բանակը չգիտի կողմնորոշվել։ Հա մենք ենք մեղավոր, որ 2 տարի ու կես 2 տարի եկել ենք, չենք հասցրել 30 տարվա բանակին սովորացնել, թե ոնց է պետք տեղանքում կողմնորոշվել։ Մենք ենք մեղավոր, իհարկե մենք ենք մեղավոր։ Բա չիմանանք բանը, սոցիալական արդարությունից եք խոսում, բա չիմանանք մենք մեր երեխունում ենք վստահում։ Ընդդիմության ներկայացուցիչը ասես, դե իրանք չեն համապատասխանում։ Բա այսինքն ինչ, մեր երեխեքին տենց դատապարտում ենք հավերժական բանի, հավերժական միջինի։ Ոչ, մենք համաձայն չենք դրա հետ, համաձայն չենք մենք դրա, մեր երեխեքը պետք է ստանան լավ կրթություն։ Բայց ճիշտ էլ եք ասում։ Ես էլ եմ կարծում, ես մեր գործընկերներին են, բոլորը վկա են։ Ասում ենք, ես դպրոցների ծրագրով ի՞նչ ենք անում մենք։ Որովհետև այո, մենք էլ ենք տեսնում, որ շատ լուրջ մսխում է տեղի ունենում որակի հետ կապված։ Հավաքվում ենք, քննարկում ենք, ասում ենք, լավ, ի՞նչ անենք հիմա, հիմա ասենք վերջ, ամեն ինչ կանգնացնում ենք միջև որակյալ, չսովորեն որակյալ կառուցել։ Բայց հաջորդ հարցն է գալիս, բա որ չկառուցեմ, որտեղ են սովորելու։ Որտեղ ուղարկենք, որ գնան այնտեղ անվորակ կառուցեն, անվորակ կառուցեն, անվորակ կառուցեն, հետո գան մեր մոտ որակյալ կառուցեն։ Էս այո, ճանապարհների դեպքում էլ եք ճիշտ ասում, դպրոցների դեպքում էլ եք ճիշտ ասում, բայց կներեք, դա դուք չեք ասում։ Դա նախ ես եմ ասել։ Բայց իհարկե դուք էլ եք ասում, դուք էլ եք տեսնում, դուք էլ նույն ձևի, դա նույնքան իմ պարտքն է եւ ձեր պարտքն է, որ դրա մասին ասեք։ Եվ կոռուպցիայի դեմ պայքարի հետ կապված մենք այսօր խնդիրներ ունենք, այսօր մարդիկ ինձ ասում են, լսեք, պետական համակարգը չի աշխատում, չի աշխատում։ Շաբաթներով, ամիսներով թղթերը դրած, չի աշխատում, չեն ստորագրում, որովհետեւ ասում են, բա որ կան բռնեն։ Բայց սա էլ նրանից է, որ որակավորման խնդիր կա այդեղ։ Որովհետև մարդը չգիտի, ես ինքը այնուամենայնիվ ճիշտ է, որ ստորագրի, թե ճիշտ չի։ Եվ սա խնդրեմ, այսինքն այդ բան չէ, կյանքը սենց երկու հարթանի չէ, որ կամ սենցական բարդությունն են, որ բազմաթիվ հարթություններ կան։ Այստեղ շահարկվեց, ասում եմ, Ալեն Սիմոնյանի ընտանիքի անդամին խնդրում, լսեք, իմ վարչապետության օրոք իմ ընտանիքի անդամը դատվել է։ Այսինքն ինչ, դուք մտածում եք, քերին փուճուր վախտ ինչ շոկոլադ չի տվել, հիմի վարչապետ եմ դարել, վրեժ եմ լուծում։ Նախ քերին շոկոլադ տվել, հա, սկսենք դրանից։ Բա որ խոսում ենք օրենքի առաջ բոլոր բաների, բոլորի հարաբերությունների հավասարության մասին, այդ ինչ է դա։ Հա դա ձեզ համար է, իհարկե դա ձեր արժեքային համակարգն է, որ ես, հա, իր հետ լավ ենք, իր հետ վատ ենք, ես մերոնքական է, ես ոչ մերոնքական է, սրան բռնենք, սրան ազատ։ Մեկ էլ ասում են քաղ բանտարկյալ, ես ինչը քաղ բանտարկյալ, այն ինչը քաղ բանտարկյալ, ակներեք, դուք ինչի քաղ բանտարկյալ չեք, մեկդ կարա բացատրեմ։ Այսինքն դուք կներեք, դրանով ասում եք, որ նրանք, ովքեր որ բանտում են, այ իրանք ասերն են, հազար ներողություն, բայց ես ձեզնից եմ եզրակացում, ստեղ մնացել է այն ընդդիմությունը, որը իշխանությանը ոչ չի բանով, ոչ սպառնում, ոչ որևէ բանի, ա թող խոսան էլի, այ իսկական ասերը, որից սարսափում է իշխանությունը, սարսափում է։ Ձեր ինքնագնահատականը զարմանալի է։
Ես նաև վերջացնելով շատ թեմա, կա իրականում կես ժամն էլ, մի ժամն էլ քիչ է, բայց ես հիմա հետևություն կանենք, բան վարի։ Հա։ Լսեք, ասում է հարյուրավոր գերիներ կան։ Անհետ կորածների հարազատները եկել են ինձ մոտ, ասում են Սերժ Սարգսյանը հայտարարում է, որ հարյուրավոր գերիներ կան։ Հիմա ես ձեզ առաջարկում եմ ամենայն եւ խնդրում եմ իրականը, ոչ թե առաջարկում եմ։ Հրավիրեք անհետ կորած համարվող զինվորների հարազատներին եւ ասեք ձեր տվյալը որտեղ է, կամ մեզ ասեք, ինչ ֆորմատով է հարմար ձեզ։ Գրավոր գրեք, չգիտեմ, մեզ հետ տվեք, իրանց հետ տվեք այդ տեղեկատվությունը։ Լավ, շատ լավ, շատ լավ, խոսքը, եկեք, մի ռոպե կներեք, էլի, ես ձեզ խնդրում եմ պաշտոնապես, տվեք այդ տվյալները, որոնք դուք ունեք, հրավիրեք հարազատներին, անհետ կորած համարվող զինվորների, իրանց ասեք, որ դե այս տվյալները։ Այսքան խոսեցին գերիների մասին, ոչ մեկ չհիշեց, որ դեկտեմբերին 32 գերի վերադարձել է Հայաստան, ոչ մեկ չհիշեց։ Ընդդիմադիր պատգամավոր մեր գործընկերներից մեկը կեսը ասում է, այդ դատարանները ոնց ուզում են կառավարում են, ես են անում, են նա մյուս կողմը գալիս է այս ամբյոնում, ասում է, դեք տեսեք, ասում է, դուք այս դատարանը այս որոշումն է կայացրել ձեր դեմ, այն դատարանը այն որոշումն է կայացրել ձեր դեմ, նախարարի դեմ կայացրել են, վարչապետի աշխատակազմի դեմ կայացրել են, հաջորդ երրորդ ասում է, այս երկրում դատարանները որոշում են երկու մարդ, ոնց ուզում են, ոչ անկախ դատարան, այս ժողովուրդ ջան, այս անլուրջ խոսակցություն է։ Երեք ուսումնական ձեռնարկների հեղինակ, գիտաշխատող, դոցենտ, այսինքն դասախոս, իր ասելով ազգային ընտանեկան արժեքների համար պայքարի դիրքերից հանդես եկող կին, երեք զավակների մայր, Արմենուի Գյուրեղյանը գալիս է այս ամբյոնում, ասում է, մեր Բաքուում, ասում է, ոչ միայն ասում են, այլև անում են։ Ինչ։ Ժողովուրդ, էս կներեք։ Ու հետո խոսում է ակադեմիական քաղաքը, ասում է, քանդում եք բուհական համակարգը, սա այն է, ինչ պետք է իմանալ ակադեմիական քաղաքի մասին, որովհետև այն, որ մեր բուհական համակարգը, գիտական կոնտենտը 90-ականներից գնացել, պակասել է եւ եկել այս գողական կոնտենտը, որ այ մեր բանի դեմը, դեկանատի դեմը, ուրեմն ինչ որ ասվում է, էտի արվում է։ Եվ այս մարդիկ եկել են, խոսում են կրթությունից, բուհական համակարգից, ուսանողների իրավունքների, ոչ մեկ չի ասում, այսօր ուսանողը որտեղ է ապրում, մարզից եկող ուսանողը որտեղ է ապրում, հլա վճարովի ընդունվում է, որտեղ է ապրում, ուր են հանրակացարանները, ուր են այ բուհական համակարգի համար մտածող ձեր ջանին մեռնեմ, ուր են բուհական հանրակացարանները, քանի ուսանողուն, քանի բուհ այսօր կարում ապահովի հանրակացարանով։ Այդ երեխեքը, որ գալիս են, թե այդ բուհական կրթությունը ձեզ համար մենակ հարուստների տեղ է, որտեղ Պորշ կայեններով գան, բրաբուսներով գնան։ Այսօր մեր բուհական համակարգը, կներեք, հոգեվարքի մեջ է, դուք դա չեք նկատում։ Եթե մենք լինենք անպատասխանատու իշխանք, ասենք, հա ինչ, թող ինչ ըլնում ալնի, եւ դու կարել եք դա, ասել եք, հա լավ ալի, ոնց ինչ ասում ենք անում են, ոնց ասում ենք անում են, լավ է, դե բանն էլ, ջահելներն է թող ֆրֆրան, այդ բաները, այդ բակի կանոնները մցնեն բուհի հայացներ, որ ուրեմն սենց նա եք, ստեղ սենց ա, ստեղ սենց ա, էսի մեր ժորիկն ա, էսի մեր Գևորիկն ա, այն դասախոսը լավ տղայա, այն դասախոսը լավ տղա չի, որովհետև հարց մարց ա տալիս, բա պտի Արմենուի Գյուրեղյանն ասեմ, մեր Բաքուում ոն այդ ոչ միայն ասում են, այլև անում են, եւ սա այն ա, ինչ պետք ա իմանալ այսօրվա բուհական համակարգի մի ցավոք սրտի, ոչ ամբողջի, բայց մի զգալի մասի։ Եվ պատմությունով սկսեցինք, պատմությունով էլ ավարտենք, այն արձանագրումով, որ կիսատ մնաց իրականում շատ բան է։ Չեմ ուզում ուղղակի չարաշահեմ։ Հարգելի գործընկերներ, հայ ժողովրդի պատմության
Այսօր գոյություն ունեցող բովանդակության տոկոս ասեմ սխալվեմ, ոչինչ, տոկոս ասեմ թող սխալվեմ. 70-80%-ը, եթե ոչ ավելը, ձևավորվել է խորհրդային միության շրջանում. Ձևավորվել է խորհրդային միության շրջանում. Խորհրդային միության շրջանում, այ հայ ժողովրդի պատմությունը խորհրդային միության շրջանում, այ եղել է աշխարհքաղաքական ընկալումների որոշակի տրամաբանության մեջ, որ հաշվի առնելով որոշակի օբյեկտիվ հիմքեր, ամեն ինչ պետք է անել, որ այս ժողովուրդը վախենա իր տարածաշրջանում առանց հովանավորության ապրել. Այն կոնտենտ, այն բովանդակությունը, որ կա հայ ժողովրդի պատմության, այսօր 90%-ը հետապնդում այս քաղաքական նպատակը. 90%-ը հետապնդում այս քաղաքական նպատակը. Եվ այսօրվա նարատիվների, պատմական Հայաստանի նարատիվների մի հսկայական մասը ներշնչված է սովետական միության, այսինքն կայսրության վարած տարածաշրջանային քաղաքականությունից, որովհետև այդ պատմությունը ստեղծվել է մի պարզ տրամաբանությամբ։ Խորհրդային միության ժամանակ եղել են իրադարձություններ, ես շատ հետաքրքրվում եմ, ասում եմ, լավ, ոնց էլի խորհրդային միության ժամանակ այս իրադարձությունները, որոնք այսօր հանգիստ մենք տեղավորվում ենք ազգային տրամաբանության մեջ, ոնց տեղի ունեցան էդի, ասում են, մեր ուսանողությունը հաղթեց ԿԳԲ-ին։ Իրականում ԿԳԲ-ն հաղթեց մեր ուսանողությանը։ Եվ նրան դրեց մի վիճակի մեջ, որ իրան թվա, թե ինքը այսինչ մեծ նվաճման է ասել, միջդեռ ինքը ոտով, գլխով, կոշիկով, ամեն ինչով ընդամենը հակնումա ֆորպոստի ֆորմա։ Եվ մեր ասածը հետևյալն է, պատմություն, ասում եք, պատմության գիրքը լավը չի, Միչայլոց, այսօր որոշեցի, որ գնամ ծայրից ծայր կարդամ մի հատ, չգիտեմ ինչ ժամանակում, լսեք, լավը չի, որակով չի, կդասնենք որակով, բայց մենք ենք գնում այդ պատմությունը, հասկանում եք տարբերությունը որն է, ձեր ասած լավ պատմության հեղինակը մենք չենք, այդ պատմությունը գրել է կայսրությունը մեզ համար մի նպատակով, որ մենք չլնենք պետություն, որ մենք չլնենք պետություն, որ մենք լնենք ֆորպոստ։ Մենք ասում ենք, մենք գրենք մեր պատմությունը, եւ ինչպես մեր այսօր կառուցած սեփական ձեռքերով դպրոցը վատն է լնելու, եւ այդ դպրոց կառուցելով ենք դպրոց կառուցել սովորելու, մեր ձեռով գրած պատմությունը վատն առնելու, որ որտեղ մենք չգինենք որ դարից ինքնուրույն պատմություն գրել։ Մենք միջնադարից ես կոմ մեր պատմությունները կայսրություններն են գրել, այդ մեծանունները, որ դնում եք, այդ բոլոր մեծանունները ուղիղ կապով կապված են կայսրության հետ և կայսրության սոցիալ հոգեբանության և ավանդույթի մեջ են։ Եվ մենք, այո, մենք ենք գրում, որովհետև մենք պատմություն գրել էլ չգիտենք, որովհետև մեզ ցույց չեն տվել մեր պատմությունը գրել, ասել ենք, մենք կգրենք, կտանք, կարդացեք, անգիրարեք և պատմեք։ Մենք այսօր գրում ենք մեր պատմությունը, և իմ հիմնական զեկուցման մեջ հիմնական ուղերձը հենց դրա մասին էր, որ ժողովուրդ, եկեք դուրս գանք ուրիշների մեզ համար գրած պատմությունից, և նախ կերտենք, և զուգահեռաբար ձևակերպենք, գրենք, ստեղծենք մեր պատմությունը։ Եվ ես ամենավերջին բառերը նրա մասին էր, որ հայ հենց այսօր, հենց այս դահլիճում, այդ պատմությունը ստեղծվում է, այդ պատմությունը կերտվում է, փառք նահատակներին և կեցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալություն։